Բարև, դուք դիտում եք տեսնելը, որը հաղորդում է դիզայնի մասին, որը ձեզ պետք է օգնի տեսնել, թե ինչ է կատարում դիզայնի ոլորտում Հայաստանում և մեր այսօրվա հյուրն է մարդ, ում գործերից գոնե մեկը Հայաստանում ցանկացած ոք տեսել է, խոսքը գնում է Արա Ասլանյանի մասին, բարև Արա. Շատ կայֆոտ հաղորդում է, դզել եք շատ։ Մերսի, մերսի հրավերքի համար։ Մերսի հրավերը ընդունելու համար։ Ինձ կասես հիմնական պատճառներից մեկը, որը նպաստեց հնարավոր բոլոր տեղերում աշխատել Հայաստանում։ Շատ հետաքրքիր էր լիքը տեղերում աշխատել, ամենատարբեր տեղերում էլի, բայց նաև հոգնում էի շուտ, ինչ-որ տեղեր կար, որ հոգնում էի, աշխատում էի թե թիմի, թե չգիտեմ, տնօրենության հետ չելում, կամ գործը չէր դզում, այս ամեն տեղ էլ ինչ-որ պիրիոդ պետք է չէ, աշխատես, որ հետո ջոգես դզես, կես թե չդզես, օրինակ, լյուբոյ տեղ գնում ես ինտերն ես ելնում կամ երեք ամսյա փորձառություն բան, sense banner, չէ, անում ես, տես ինչ-որ բան դուրը չեկավ, ասենք թե կոֆեի բաժակ դրա, տես ասում ես, վսյո, ես էլ չեմ գալի ձեզ մոտ։ Մյուս կոմից իրոք տես ինձ շատ հետաքրքիր էր, որ դե ամեն տեղ ով ինչ ձև է մտածում, ինչ լոգիկա ունի, եւ այն տպարանից միջև ապշե ուրիշ սվերայի դիզայնի բաժին, ասենք թե էլ, այսինքն դիզայնը տենց շատ խորը, դիզայնը որպես ֆաբրիկա շատ խորը ստացվեց, իմացա, որովհետև լիքը տեղեր ամեն ձևի, ամեն հոգու, ամենատարբեր ու որ շատ երկար ժամանակով ես էդ անում, արդեն նույն խնդիրները նույն են լնում, հասկանում ես ընդհանուր սիստեմայի խնդիրները ինչու նաև։ Ընդհանուր սիստեմայի խնդիրն է հետաքրքիր էլի, ինչն է, որ քեզ տիպում է կամ նպաստում է, որ վսյո, ոչմ, էլ չեմ աշխատելու, հաջող, ես գնացի, հետո ուրիշ տեղ ես մտնում, էլի այդ նույն խնդիրը, այդ որ խնդիրն է էլի, օրինակ մարդիկ, ովքեր ուզում են նոր մտնեն, աշխատելու են, որտեղ կողքից սենց դիզայնը աշխատած, սենց փափուկ ռոզվի երևում, բայց որ մտնում սկսում ես աշխատել, լրիվ ուրիշ բան է։ Այդ որն է հիմնական խնդիրը, ինչ որ կամպանիայում աշխատելու, ինչ որ ընկերությունում աշխատելու, ինչ որ մեկի ղեկավարման տակ աշխատելու հիմնական այդ բանը էլի, որ պեն որ վսյո, ես էլ հաջողություն։ Հիմնականում իմ խնդիրը եղել է հայաբարի աշխատելը, այսինքն այնպես բանը վատ միտինգներ անելը, չգիտեմ, ցելը չդնելը, պրոստը անել դիզայն, հետո ցույց տալ, ասել, ու այն դուրը չի գալի, օրինակ, էտի, ու էտի շատ հաճախ ըլնում է մեր մոտ։ Ոնց պետք է անի, պայծեի։ Պայծեի, պետք է լինի մարքեթինգից բխող, ինչ-որ խնդիրներ լուծող, բան, դիզայն ըստի այդ էլի ֆունկցիոնալ բանա ինքը։ Այսինքն ռացիոնալիզմի հիմքի վրա, ճաշակի վրա, ես դե դուրս չի գալիս։ Չենք ասում, ես գույնը մի օդենք փոխենք բանը, բայց դե կարողա տակը տենց լիքը խորացել ենք, որ այդ գույնը պետք է, որովհետև շուկայում այդ գույնից չկա կամ նման ֆիգնաներ, ու երբ որ հասնում ես այդ կետի, դա շատ հաճախ է մտ եղել, որ տենց սուբյեկտիվ է եղել բանը, մոտեցումը։ Հասկացա։ Թե տնօրինության, թե թմի կոմից եղել այդ սուբյեկտիվ բաները, մի անգամ էլ ասած հավեսս կոպիտ ասած փախել է, էլի, այսինքն էլ ինչ աշխատես, այս անձի, անձնական 10-ով կեքետ էս աշխատում, այդ ինձ անհետաքրքիր է, էլի, ինձ հետաքրքիր է, որ եկեք գծենք, սարքենք տրակտոր, խոսքի ոչ թե տիպ, չէ, եկեք սերֆինգ սարքենք, այսպես անձնական, այսպես ճաշ, ոչ մասնագիտական ինտուիցիայի ճաշ։ Դե որ սվերան էս չի, որ այսպես միլիոն տարվա է, ոնց որ ասենք թե Շվեդիա կամ եսին որտեղ, մեր մոտ մենք պրինցիպի նոր ենք սկսում ամեն ինչ, էլի, ոնց պետությունը այսպես դիզայնը կա։ Մի հատ հարց կար, որը ուզում եմ վերջում խոսենք, բայց ոնց որ եկավ առաջ։ Հիշում եմ ես, երբ որ սահմանադրական հանրակրվեի հայտարարեցին ու խնդիր ուներ իշխանությունը հեռացնելու Հրայր Թովմասյանին, այդ ԱՅՈ-ի ոչի այդ բաներ, կամպեյներներ, չէ, Հրայր Թովմասյան, չէ, այսինչ բարձր ջնջինք, հա, ու այդ տենդերը, որ հայտարարվեց, հիշում, դու էլ էիր մասնակցում, ես էլ գործարեցի, իրար գործեր տարբեր դիզայներներով նայում էինք, տարածում էին շատ մարդկանց գործեր, էր տարածում իմ գործն էլ, որը շատ լավն էր։ Ինձ կդզեր քոնը ասեն, շատ փախած լոգիկա էր։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Քոնը հեղափոխության այդ դրամաբանության մեջ էր, որը էլի ես համաձայն եմ մարքեթինգային առումով, տենց իրար մի քիչ կովանք բան
Լավ ասի, քոնը կմոնտաժենք, ոնց ես իմը կմոնտաժենք, ոնց ես դու ինձ գովում, ես էլ կլռեմ իրականը մոնտաժը։ Սյո, ժամը էստեր սենց անեմ 5 հատ։ Նայ, ըստ քեզ ինչ եղա, որ վերջում ընդունվեց մի բան, որը հանգեցրը սկանդալի, ով որ չի հիշում, ասեմ, որ ընտրեցին տարբերակ, որը պարզվեց, որ պլագյատա, գողացել են 91 թվականի հետ անկախության հանրաքվեի թերթի մի հատ իլյուստրացիայից կտոր, սարքել են լոգո, մեծ աղմուկ ելավ, հետո ստիպված կթան են մարդուն, այսինքն ման էին գալի Facebook-ով իշխանությունը ման էր մգալ էր։ Բարեկամներին կթան, հա, Facebook-ով ման էին գալի, ով է արել լոգոն, էլի։ Ես ստատուս, ես ասեցի, ես եմ արել, ման ասի կարա փողա հիմա, լինի չեղավ, բայց կթան բարեկամներին, ըտե ինչ-որ համակարգային հարց կա, արդեն ինչ-որ պատահականություններ, որը եղավ, էլ չի լինի մեզ հետ երբեք կյանքում այլևս ոչ մի դեպքում։ Դիտես, ոնց օրինակ այդ մեկը, համարատական բլա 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 այդ այոյի վաղթ, եթե չեմ սխալվում, մրցույթ հայտարողը տենդեր էլ չէր, ինքը մրցույթ էր զուտ, հայտարողը բանն էր, լին ոնց էր դրան, կուսակցությունն էր, ոչ թե պետական տենդեր էր։ Այսինքն, հետևաբար դա պասուցի իրանց ընտրությամբ, իրանք կարան ինչ հայտարեն, կարան հայտարեն, ինչ ուզենային են, ոնց որ ինչ-որ ընկերությունը, չէ, հայտարում մրցույթ, այսինքն դիմորդը պտի իմանա պալյուբոմու, որ ըլնելույա իրանց ընտրությունը։ Նայ, մասամբ համաձայն եմ, մասամբ չէ, ինչի համար, որտև իշխանություն կրող կուսակցություններ, հեղափոխության տարբերությունը մի քիչ կա, որովհետև եթե դու իշխանությունն ես, դու այսինքն պետք է պայծեի այդ ինչ-որ էտալոնային բան առաջարկես, չէ, որովհետև դու, չի գիտեմ, ես հավատում եմ, որ երբ որ դու նմանատիպ կարևորության պատկերի ընտրության հարց ես դնում, այդ պատկերի հիմքում պետք է հանգացելնի, թե ինչ ձևի հասարակություն ես ուզում դու, նու այդ պատկերի ընտրության հիմքում է, ընտրության սկզբունքի հիմքում էլ պետք է լինի, այդ ինչ ձևի պետություն ես ուզում դու։ Դե հենց այդ ասածը ստեզ, եթե կա կուսակցություն, ոնց որ օրինակ կա ուրիշ կուսակցություն, չէ, Հայաստան կուսակցություն, Դաշին, օրինակ։ Իրանք ոչ մեկի առաջ, ոչ նա, ոչ մյուսը, ոչ մեկի առաջ, հենց իրանք ասովը պատասխանատու չեն։ Իրանք ոչ պետական ստրուկտուրան եւ այլն եւ այլն։ Էլի գալիս եմ նույն մտքին, բայց դու ասում ես, հա, իրանք այնց պրո, հա, հիմնական իշխանություն են։ Իշխանությունն են իրանք անդամները։ Այսինքն օրենքի տեսակետից այդ սուբյեկտ, այդ ՀՀԿ-ն կամ չգիտեմ ինչը, չգիտեմ տերմինալոգիա։ Էթիկայի տեսանկյունից եմ խոսում։ Էթիկայի տեսակետից իրանք կարելի բաբշե չհայտարեն ու տենց շատ ավելի ճիշտ կլիներ։ Շատ ավելի ճիշտ։ Բարի բան անենք։ Էլի Հայաստան Դաշինքի վրա լիքը այսօր օրինակներ կբերենք, օրինակ արի համաձայնի, որ այս վերջին ընտրությունները իրանք մարքեթինգ կամպեյնը շատ լավն էր։ Այսինքն ոչ թե որ իրանք չէ, բայց հենց իմինը կամպեյնը շատ պրոֆեսիոնալ էր, լավն էր, արդյունք է բերել, վստահ եմ եւ այլն եւ այլն։ Իրանք մրցույթ հայտարել են, չէ, արդյունք ստացել են, հա, մարդ կա, որ ասի, օյ, չգիտեմ, երևի թե լիքը մեծ, լիքը մարդիկ կան, ինչ որ X% ինչքան էր, 20% կամ ինչ որ նման մի տոկոս, իրանք էլ պատշիմուտը տենց են մտածում, որ վсё, իրանք էլ են բան պրո կառավարական կամ ուժ ունեն։ Դա սիխպորն է։ Նույնն էլ այն։ Այսինքն ես շատ չէի ուզենա քննարկել այդ բանը, որովհետև հիմքում է դա դրած, բայց իրան զուգահեռ մենք կարող ենք տանել ուրիշ տենդեր մրցույթներ, որոնք արդեն պետական են։ Այսինքն դե կա այդ թե էթիկապես, թե մյուս պատասխանատվություններ, որ արժե իրանք անեն ու պտի պասուցի անեն։ Հիմա IU-ի դեպքում, հա, մի քիչ անկապ էր դիզայնի մեր տեսակետից, ովքեր են արելի տեսակետից եւ այլն եւ այլն։ Ինձ էլ անձամ չէր դզը ես լիճեսնե, որ տենց մի հատ Ուայ, ես ինչ եղավ ախվեր, միլիոնատ թույն տարբերակներ կային խի ես։ Ինձ թվում է առաջ տեղը չեղավ, օքեյ, երկրորդ տեղը։ Հա, գոնե երկրորդը։ Բայց երկրորդ տեղը անենց որոշում են կայացրել, որ ես անկեղծ ասեմ, ես չեմ հիշում որթվից, то есть կարելի ասել երբեք չեմ մասնակցում ոչ մի տենդեր, ոչ մի մրցույթի, էլի, չգիտեմ ինչ պետք է լինի, որ մասնակցեմ, որովհետև իմ համար դա ինչ որ անիմաստ բան է։ Ես չեմ մասնակցում։ Ու վсё, որտեվ գիտեմ, որ սա Հայաստանն է, այստեղ մենք տանն ենք, լա լա լա, ու բանի մյուս կողմը կարա սուբյեկտիվ ընտրի։ Կարա սուբյեկտիվ ընտրի։ Ուրիշ բան է, երբ որ պատվիրատուն քեզ պատվիրատալի, փողա տալի, ու դու անում ես, ու ինքը
subiectiv, ասենք, ընտրությունը անում ու դու ասում ես, ախպեր, հա քո կամպանիան է, ինչ ուզում ես, արա principi իրա հետ, բայց իմ խորտնա, օրինակ, մի արա, ինքը ասի, ջան ջիգեր, բայց ես սենց եմ ուզում անեմ, իրա կամպանիան է, այսինքն նույնն էլ մրցույթները, ես շատ վաղուց իրոք չեմ մասնակցում, հենց այդ պատճառով, այսինքն մեր սֆերան ու մեր սֆերան ասելու մեջ, մենք դիզայնը, вообще տենց օբշի Հայաստանի պրոֆեսիոնալիզմը ի ցելում ամեն ինչում, թե մրցույթ հայտարարել կազմակերպելով թե տոնակատարություններ, թե ամեն ինչ իրա, ոբշեմ, սաղով հլը մենք ջահել ենք ահագին, էլի, դրա համար ես ինձ մի քիչ խնայում եմ մրցույթ վանանելով։ Ճիշտ օրինակ նույն այոյին ես չէի ուղարկել, բայց մի քանի կեպկա տպեցի այոյով հենց, ու լուխովի շրիֆտով տպեցի, որտեղ մտածեցի, հա, ոնց որ նույն տրամաբանությունն է, էլի, ու վսյո, ու ուղակի խնդրեցի փոխանցեն Արամ վարչապետին, ով էլ հակավ խոսքի, որտեղ տենց տրամաբանական էր, եթե նույն շրիֆտով, ոնց որ այդ շրիֆտը արդեն տպավորվել է մարդկանց մոտ, լավ, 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 բայց մրցույթին օրինակ չեմ մասնակցել, ես պրոստը հինգ հատ կեպկայի նվիրել։ Մեկ էլ մի բան է սա հետ կապված, օրինակ ես հետո, երբ որ իմացա, որ այդ 91 թվականի անկախության պոստերի շրիֆտն է բանման, հետո հասկացա, հա, երևի ժողովրդը նստել են, խորացել են, օրը ինչ кайֆ կոնցեպտ է այն առումով, որ անկախություն, անկախություն ունդել էին, այո, ասում հիմա էլ, օ եկեք կոնցեպտուալ խորանանք։ Ոնե պարզվեց, չէ՞։ Ոնե պարզվեց, պլագիատ է։ Պլագիատ։ Բայց չի ասել պլագիատ է դա, ոնց ասեցին, որ ինչ իսկ զմանը թող հայտարեն, մենք սա վերցրել ենք այս պոստերից, որովհետև էս էլ ասել են իրանք։ Հետո ես ինձ հայտը չեմ կարդացել, բայց ոնց որ թե, հա, երբ որ պալիտ են անում, որտեվ խառնվեցին նրա, լավ, այդ ես պրոստը հասկացա, որ ընդեք ակրազ իրանց դզելա, որ այդ պահնա դզել, որ տիպա ոյ 91 թվի անկախության պոստերն ու դրա համար են ընտրել, ոչ թե դիզայնի համար, էլի։ Չէ։ Ինչո՞ւ պատահականությունները շատ են։ Այստեղ մենք մեր սոկիս որի մեջ արախ չկա։ Բրիտոն вообще չկա։ Չենք խմում մենք։ Մենք ինչ խմում, լավ գիժես, չկտնչենք պրոցենք իշտում դիտոն։ Ուրիլի եթերում չի կարելի։ Մի հատ ուրիշ հարց կա, որը սկզբում շեշտեցի, որ դու մարդ ես, ում գործերից գոնե մեկը Հայաստանում ցանկացած մարդ տեսել է։ Աչաջուրի լոգոն։ Ինչ է։ Չէ։ Չէ։ Արա Ասլանյանը դուխով այդ գրվածքի լոգոյի հեղինակն է ու եթե չեմ սխալվում, այդ լոգոն արել էր Vivaro-ում աշխատելուց, իրանց կամպեյնի համար, հա, ռեկլամ մարքեթինգային ու այդ պահին, որ տեղեր ունենում հեղափոխությունը, ոնց որ շատերից այսպես երազանքներ, հա, այդ 20 տարվա դիկտատուրան քանդվում, ասենց էմոցիոնալ մի հատ վիճակ էր, որ մի հատ բան էր լինում, որը բոլորիցս մեծ է, բոլորիցս այսպես մասշտաբային է, ու այդ ընթացքում դու այդ կեպկեն տվեցիր Փաշինյանին, ինքը հակավ ու ոնց որ դա դարավ սիմվոլ, որը երևի այդ օրերին աշխարհի մեդիաներում ամենաշատ հայտնված սիմվոլն էր, հենց այդ հեղափոխության օրերին, որտեղ CNN, BBC կմփծրեց էլի այդ պատկերը, որտեղ այդ նշանը կար, ինչ զգացողություններ էլ մի քիչ։ Ու մի հատ է հարց։ Երկու հատ հարց տամ, հա, էլի։ Մի քիչ թարախ հարց է։ Ես մեկը թարախ չէր։ Դու սպորտ էիր անում հեղափոխությանը, թե մարքեթինգային զուտ անձնական բանով զգում էիր, որ սա եթե Նիկոլը դնի, դա գմփցնելու է։ Միքս պատասխանեմ, նախ բանը, ոչ թե լոգոյի հեղինակն եմ, չնայած լոգոյի հեղինակն եմ, այլ նախ բանը, միջև այդ մի 3-4 տարի առաջ այդ բոլոր 10-ով կեքից առաջ ես այդ շրիֆտն էի արել ու ակտիվ օգտագործում էի տարբեր բաներում, էլի ինչ որ տենց պստիկ հայփիկ էր անում բան, դիկ մարդիկ կհիշեն, որ միջև այդ ապեն, հաստատ ապեն, եսի մինչ այդ տենց ասում են կարաս իմ անունը գրես կամ boyfriend-ից նվեր եմ ուզում, տամ գրի չուլո խոսքի, ինչ որ տենց լիքը օգտագործվում էր, այսինքն ոչ թե հենց նստե հենց իմինը լոգոն եմ արել, այլ ցանկացած շրիֆտն է արել դրանից հետո, ինչի համ էլ կարևոր, որովհետև եթե արդեն երկար ժամանակ ես շրիֆտը օգտագործելով տարբեր ձևերով իրան շատ լավ հասկացել եի, էլի ոնց է պետք օգտագործել ու այդ ֆոնի վրա էլ կարացա շատ արագան եմ լոգոն դուխովի ու հա Vivaro-ում էի աշխատում, Vivaro-ում չէ, Bedconstruct-ում էի աշխատում, հա, բայց պրոյեկտը, հա, Vibeta-ի սուհետ, Vibeta,
ու այդ ժամանակ մենք բան ենք պատրաստվում ենք աշխարհի չեմպիոն, միլիոն անգամ պատմել եմ, բայց էլի աշխարհի չեմպիոնատին ֆուտբոլի, որը 4 տարին մեկ է, այսինքն դա բեթինգ ինդուստրիայում շատ կարևոր իվենթ է, շատ կարևոր միջոցառում, շատ կարևոր, այս որը նոր տարին է, էլի 4 տարին մեկ, նոր տարի չին, հինդ եվրոպական տոմարով հոսքի ու քեմպեին պետք է անենք, երկարաբարակ անում ենք, ինչքան մի երևի մի մոտ տավարապես մի տարի առաջ սկսեցինք աշխատել, մի կես տարի առաջ արդեն սա նյութերը պատրաստ էր, գրանցել էինք այդ ամեն ինչը որպես ապրանքանիշ եւ այլն, շատ կոնկրետ պլաներ ունեինք, ոնց ենք անելու ֆուտբոլի առաջնությունը, ես էլ մաս էի կազմում այդ ամեն ինչը, էլի ու դուխովը որպես brand name, հա, ապրանքանիշ մենք իզնաչելին արել ենք հենց ֆուտբոլի համար։ Հա։ Այսինքն, դա էլ պասուցի տրամաբանականա, դու խոփ փոխության ժամանակ, օրինակ ես չէի ֆայմի։ Հա։ Ինչ էմոցիոնալ վիճակ էր, վայ, վերջապես Սերժ Սարգսյանը այս հեռանում է, բան ինչու, սենց տրամաբանության մեջ է, շատ էմոցիոնալ։ Ես չէի ֆայմի դա անել։ Դու ես միջև է, միջև այս հեղափոխությունը էլի, տենց ոնց որ պրե հեղափոխություններ էր, տեստեր էր արվում, ոնց է աշխատում, չէ՞, այդ ամեն ինչը, մի քիչ այնպես թինգը տալիս ենք, տենում ենք, ոնց է ինչա, 10-րդին Իլոն Մասկի մեթոդով էլի, տա ին հատ fail էս անում, մեկը բան անում, այսինքն դու էլ գիշ ես միլիոն հատ միջև այդ բաներ էր լնում, մեկ-մեկ շատ լարված էր լնում, սենց լիքը մարդիկ զգում էին, հը, դա բայց իհելնենք փողոց, լիքը լներ են, էլեկտրիկ Երևան, չգիտեմ, այն մաշտոցի պուրակ, այն հարույցն դրամը եւ այլն եւ այլն ու ամեն անգամ ինչ որ ժողովուրդ հավաքվում են ու ամեն անգամ այս տենց քանի որ երկու հատ հարցեր երկար պատասխանան ու ամեն անգամ ես կողքից լինելով երբեք չեմ եղել մասնակից երբ բանը կողքից այսպես դիտելով որտեվ տենց հա աժտաժը լենենք տենանք ինչ կա բանման միշտ նկատել եմ որ այն ովքեր որ անում են ակտիվիստները կազմակերպիչները ովքեր որ անում են իրանք այդ բրենդինգի մասը անկապ են անում ինչ որ թերթի վատ զագալովիկի բաներով կոչերով բանը վատ է անում ու մի վարկյանում գնում կորում է դա էդի սենց բեքգրաունդում մի մոտ միշտ սենց նեղում էր որ խոսքի որը եկա շարժումը չեք կարում այդ նենց թույն բան անեք որ տենց մնա մխվի սաղը մերջ հակնեք եսի ինչ որ ստիպված բաներ են անում նույն դաժե այս հեղափոխության ժամանակ կամ իմ քայլի, ասենք, լոգոն, որ հիշում եմ, սենց կոշիկի տակ թրեշեր էլի, հա, կոշիկի տակ վատ շրիֆտով իմ քայլ գրած ու ինքը չէր գնում, то есть մարդիկ չէին օգտագործում, ինտերակտիվ չէր եւ այլն եւ այլն, այսինքն տենց բան չէր, ոնց որ ստիպված ըներ էլի, վատ մեդիաների իրոք սլոգան բան էր, վերնագրեր էր, ոնց որ հիմա էլ, չէ, ոնց են գրում իսկ դրանք այդքան չեն գեներացվում, մարդիկ չեն օգտագործում եւ այլն, այդ շատ երկար ժամանակ դիզայնը մասը ոչ չեմ խոսում, որ միշտ էլ վատն է եղել։ Կամ հա ու այդ զուգահեռները մի քանի բան ասենց իրար հետ ելնելով, այդպես աժոտաժը սկսեց, ահավոր բարձր ու մեր մոտ է զուգահեռը բեր ֆուտբոլն է սկսում, то есть մենք մի կոմից պետք է ֆուտբոլը արդեն քեմպեյնը սկսենք, որը ասենք չէ դե ստոպ։ Ոչ մի բան չանենք, հիմա ինչ չանանք, սկորելու է։ Առավել եւս Նիկոլը բան էր անում, ահագին դեմ էր բեթինգին, որովհետեւ երբ որ ինքը տենց քայլում էր, տատիները մոտենում էին, ասում էին՝ «Տղա, այս տունը ծախես, բան»։ Նիկոլն էլ ասում էր՝ «No problem, ես կլուծեմ դա»։ Դե շատ եղերը ասում էր, որ որպես խոստում էր ելնում։ Ինչու՞ մի հատ հաղորդում կար, որ տեղյան Ռոմանովի հետ են բլոգեր, տեսավ այդ դուխովի շրիֆտը, ասում է՝ գողացել են մեր շրիֆտը։ Հա, հա, այդ պայ ես ահաբոր sense բան էր, դվայակի մոտս էմոցիաներ էր։ Դա գողացել ենք, չէ, բայց հա մարդը չգիտեր դե հիմա ինչ, անկապ վերը գլխարկեն տվե, բան sense։ Մի խոսքով որոշիր ըստեյության support անես։ Դե չգիտեմ, ես ցելևոյ support չէի անում, որ ճիշտն ասեմ, ես միշտ լյուբոյ տենց միտինգներին ոչ դեմ եմ լրի անտարբեր եմ ահավոր անտարբեր եմ էլի ես ավելի շատ հայփ էի ուզում բռնել ու պրիտոմ ոչ թե այդքան անձնական այլ որ տիպը տենց կարելի ասել դաժե տեստ էր էլի որտեվ մի 4-5 հատ թեմա զուգահեռ մի կետում էր հավաքվում ու այն որ տենց մնում էր ուղակի պրոստը գլխարկ տալ ու պրիտոմ խի գլխարկ կարայի թիշերտ տայի կարայի դրոշ տայի բան որտեվ միշտ կադրում ինքն էր գրուպնի պլանով պլյուս ինքը կեպկա էր հագնում միշտ ու վեճնի փոխում էր
Օրինակ Adidas-ի կեպկան երբ որ դրեց, այդ այս տեյցի մոտ եկավ, այն որ լավ չի որ Adidas-ի կեպկա է, մի հատ հայեցի թո մի բան էլ լինի։ Տակ ինչ կա, դուխովը ընդ է կա, իրանք էլ մեկ-մեկ դուխով ասում են։ Շատ համընկան է ամեն ինչը։ Սլոգաններից մեկը ստեյության։ Հա, որով իրականում քիչ էր օգտագործում միջև այդ։ Հենց ոնց որ բան է եկավ, արդեն ամրապնդվեց սա, էլի։ Օրինակ այդ երբ որ արդեն գլխարկը եկավ ու սա սկսին ասել, նույն Նիկոլն էլ բոլոր իր եջերը վերջում ասում էր դուխով, դրանից հետո։ Դրանից առաջ տենց պրոստ ամեն ինչ էլ ասում էին։ Քայլերը մեր ռեժիսորին, միլիոն բան էին ասում, բայց դրանից հետո սենց ամրապնդվեց, սա տեղն ընկավ, էլի, ոնց որ իրոք սա դվիժենին, իր բրենդինգը, cover-ը։ Այսինքն մի հատ ընդհանուր կետ եղավ, ոնց որ բրենդինգի, որը սենց հիշվող բան էր։ Այդ նույնն է, որ լիքը-լիքը բենզինը հավաքվում, մի կայծա պետք է դեր, ոչ թե կայծներ թեման էլ, վաղուցվայինց հավաքված էր ամեն ինչ, պրոստը տեղին կայծ եղավ։ Այդ առաջ ես էլ ջոգի երբա պետք դա անել։ Ես միշտ էտ էի մտածում, որ ասում է smart-ը ոնց է ֆայմում, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվի։ Ոստեղ հիմա տեղում հայտնվելու հետ կապված եմ ուզում իմանամ, էլի երկար վաղտ լեննական մեզ ապրել Գյումրիում, երկար 6 ամիս, մի տարի։ Լսի չէ, մոտավորապես արդեն 2 տարուց ավել է, ուղղակի ձմեռները գալիս է։ Փախնում դիրիժանը։ Ուզում եմ հատ իմանամ, էլի ընդեղ ապրելուց ու ստեղ ապրելուց դիզայնը քո տրամաբանությունը փոխվում է, ինչ որ ձև ազդում է նրա վրա, ոնց ես դու աշխատում, էլի։ Միջավայրը։ Դա քիչ հարց է տալի, որ ընդեղ աուրաս է լրիվ ուրիշ, բացարձակ ուրիշ, սա ատվեստվում է իմ գործերը փոխվեն, բայց այսինքն կոնկրետ այս հարցի շուրջ բավական չեմ մտածել, որ դիզայն փոխվում է, բայց այնտեղ շատ кайֆա ինձ օրինակ ամառները իդեալական է ապրել, այսպես ծառիկ, շունիկ, փիսիկ, ես իմիջ տանձ անգնում, այսպես ուղիղ ձեռս կծում եմ, նստում իմ ուզած кайֆ մյուզիկ լսում, այսպես իդեա ոչ մեկ չի խանգարում, լռություն բան, համար վստահ եմ կազդի, այսպես հատուկ չի ֆիքսել, որ այ Գյումրին ազդելա։ Ավելի շատ է տեսակետից, ավշե Գյումրին շատ թույն մեծ ազդեցություն անձամբ իմ վրա, իմ ամեն ինչի վրա, ուրիշ գործունեությունների վրա իմ լիքը ազդելը։ Ար, իսկ դու քեզ համարում ես ավելի շատ դիզայներ, թե կրեատիվշիկ, որովհետև դիզայնից բացի ուրիշ բաներ էլ ես անում Գյումրիում արեցիր բուտկեն, որը նոր խոսում ենք, որ ժամանակավորապես փակվեց։ Կուսեմ մի քիչ խոսաս այդ պրոյեկտի մասին ու մեկ էլ էլի դվայեկի հարցամ տալ երկու հատ, էլի դու դիզայներ ես ավելի շատ, թե կրեատիվշիկ։ Լսի, ոչ են այլի ասեմ, իմ մոտ տենց մի քիչ վերաբերմունքը տենց մասնագիտական պրոֆեսիոնալ առումով շատ կոնկրետ է, դիզայներ, կոնկրետ դիզայներա, ուրիշ ոչ մի բան։ Կրեատիվշիկը, որը պասուցի Հայաստանում չկա այդ գաղափարը, դեռ գոյություն չունի, իր վիկին sense ասած մարդիկ բան չեն անում, պրոստ ասում են, հա, ինչ կրեատիվն է, այդպես լավ մտքեր է տալի, խոսքի լյուբոյն է, կարա լավ մտք տա, այդ չի հարցը, էլի։ Դրսերում, creative agency-ներում, գովազդային այնսերում կա կոնկրետ այդ հաստիկը, շատ կոնկրետ գործունեությամբ, ստե բացարձակ ոչ մեկ չգիտի այդ ինչա, չի գործածվում, դրա համար չեմ կարող իմ վրա տենց դուխ վերցնեմ։ Դուխ վերցնելու հարց է, իսկ եթե ջե, որովհետեւ ասուցի այդ ի՞նչն է, կրեատիվ շիկը որն է Հայաստանի սահմաններում։ Եթե դու BBDO-ի կրեատիվ շիկ ես, դու շատ կոնկրետ գիտես այդ ի՞նչ բան է, որովհետեւ ընդ է կոնկրետ գործառույթներ ունես, շատ կոնկրետ գործառույթներ։ Ստեղ չկա, ստեղ պրոստը դա խաոտիկ է, նոր է սկսում։ Էլի եթե բաբշե դիզայն ինդուստրիան, ասենք մի ինչքան տարի, 30 տարի տարեկան, հա, իտո չէ խոսքի, 15 լավ, եկեք 15-ի վրա բարիշենք, կրեատիվ շիկը բաբշե նոր է, էլի 3 տարի խոսքի թողնի, չեմ ասում կրեատիվ շիկներ չկան, կան դրսում աշխատող լիքը թույն տպեր կա, հայ, բայց մեր մոտ չկա այդ բանը։ Հիշում ես ժամանակին սա ասում են PR շիկ, PR շիկ, ճոգնես, այդ հիմա մոտ դա էս հարցում, դու ավելի շատ PR շիկ ես, թե SMM շիկ։ Այդ PR շիկ վաղթերով SMM գաղափարը բաբշե մարդկանց մոտ չկա, SMM շիկ ասենք, ասեն, օ՜, ես ինչ ես խոսում, դուր ոչ են եմ ինձ համարում, ոչ են եմ ինձ համարում, լիկը բան եմ անում, դիզայն կեզ չես եմ անում դիզայներ, ոչ մի բան եմ ինձ համարում, էլի այդ մի քիչ բան վիճակը, որ տիպը դու դիզայներ ես, իմ մոտ չկա, չէ, ինձ ձերցս գայսա, ունեմ այդ սկիլերը, անում եմ պրոյեկտներ, մտածում եմ, կարում եմ անեմ, անում եմ, սենց է այն մոտեցում։ Բայց նորմալ է, չէ՞, որ թա հարցը ծակում եմ, կրեատիվիկ ես էլի։ Կակրաս 1000 հոգի հարցնում էին, խնդրում եմ ժողովուրդին, սա ձեր պատասխանը։ Ասում է այո, թե ոչ։
Թե ոչ, չէ, ընդրում ես հասնել։ Մի հատ ուրիշ նախաձեռնության մասին քո հարցում եմ, որը էլի սենց մուտքի մասին չպատմեցի, ես ընթացքում ճիշտ link կգնեմ ինքն իրան։ Լավ, ուզում ես մուտքի մասին մի հատ պատմի, հետո հարցը կտամ։ Երկար է մեր հաղորդում։ Արի հարցը դու ուզում ես, ես մուտքով կպատասխանեմ։ Մի հատ ուրիշ նախաձեռնություն դու արեցիր, որը էլի տենց կարելի ասել ահագին խոսացվես դրա մասին, այդ $100 լոգոներ անելն էր։ Օ, խոսացվել, հա։ Հա։ Design community-ում։ Հա։ Ուս են թարախ ամենաթարախ հարցերի շարքից է, նայ օրինակ, եթե կա ինչ որ դիզայներ, ով որ նոր է սկսում, ուզում է լոգոներ անի, ֆրիլանս անի, մեկ է Արա Ասլանյանը, ով որ ըստ էության բան չան ենք էլի ձևականություններ, ամենահայտնի դիզայներներից է համարի իրան դիզայներ, թե չէ համարի դա էական չի ըստ էության։ Հիմա եթե այդ մարդը նոր սկսվող ուզում է իր գինը մի քիչ հանի, մի քիչ բարձրացնի, մեկը ասում հեն Արոն Ասլանյան օրինակ անում է $100 քի պիտի քես տամ, ասենք 210։ Այդ մտածն է էլի քաղաքին համը հանում է էլի, ես նո պայմանական եմ ասում, այդ հարցին ոնց ես վերաբերում, մտածել ես թե չէ։ Մտածել եմ իհարկե, միջև այդ $100-նոց լոգոներ անել սկսելուց առաջ մոտ 2 տարի ես մտածում եմ, արժի չարժի, ոնց արժելիք մարկանց է, դաժե խորհրդակցել եմ, եկավ էլի կետը, վախտը, դրանից եմ փաստորեն լավ, հա, վախ ժամանակ եւ հա ճիշտ պայմանի տեղում։ Ճիշտ տեղում։ Եկավ, ասի, վсё, հիմա հայտարարում եմ սա, ու արեցի ու թույն եղավ, ինձ շատ օգուտ էր։ Մյուս կոմից, նայ, եթե վերցնենք վապշե շուկան աշխարհի, թեկուս Հայաստանի, ամենատարբեր գների կան, այսինքն եթե օբյեկտիվ նայենք բանի, բոլոր տիպի կան։ Հա, բայց Արոն Ասլանյան չի անում դրսում դա։ Անում է։ Չէ, դե եթե համեմատենք, ընդդել կան այդ տիպի սերվիսներ, որ Արոն Ասլանյան անում է $100-ով, դա հոտենց չի։ Այսինքն նույն սկսնակ դիզայները կամ սովորական ոչ $100-նոց լոգո, որից պատվիրում են, ես անում եմ շատ երկարատև աշխատանք, լիքը հանդիպումներ, բլա բլա բլա։ Մեծ $100-նոցը է դրա սուպեր տուզիկն է, այսինքն ես անում եմ 3 վերսիա, տալիս եմ մի հատ փոփոխություն ու վсё, այսինքն ինքը շատ մինիմալն է։ Օրինակ կա, դու գնում ես, դու ո՞ր խոհանոց ես սիրում Երևանում գնալ, որ ռեստորան։ Դիցու կանտու, որը Արմատ։ Արմատ։ Դուքում ես Արմատ խոզի պալչիկներն ես վերցնում, որ ցենց շեֆ պովերը գալի ասում է, ես այս պալչիկները սարքեցի, որտեվ այսօր ես ինչ բիբարիկը սիրում կտրում դնում ա, ցենց Միշլեն բաները անում, եւ սրա հետ առաջարկում եմ խնել կարմիր գինի, բլա բլա բլա, էտի թոլի, ցենց ուտեստը։ Կամ դու շատ սոված ես, գնում ես 300 դրամով իքիբիր ես ուտում ու շարունակում ես ճամփել։ Իմ մոտեցումը ավելի շատ էտա, ոչ թե ցենց Արա Ասլանյանի բան։ Հիմա եթե Արմատը սարքի fast food-նոց, ոչ մեկ չի ասելու, չէ՞, վայ, խիա սենց անում, էլի լիքը fast food-եր կան, տիպն է ուրիշ, այնի fast food-ա, այնի բանը, rest է կոնկրետ, ու գալի, պատվիրում ես, լրվում ես, կեզ գիտեմ, այսքան բանը հետա, ինչ մնում արդեն, եթե սկսնակ դիզայներները, տիպը ես որ սկսնակ չէ, լավ ասենք, նոր որ նոր որ ուզում են մտնեն, չգիտեմ, ոչմ դու ասիր տիպը, որ Արա Ասլանյանը $100-ով լոգոյ անում, այնով որ միշտ $100-նոց էր անում, հիմա չի կարող գինը բարձացնի, ես կարծում եմ որ շուկան ահա որ մեծ է ու բոլորին հասնում է ու ես հաստատ չեմ խանգարում էլի իրանց, բայց ինչ խոսք նիշա վերցրել եմ, այդ նիշան պակաս էր, ես լիչեսն է Հայաստանում բեսան պակաս էր այդ նիշան, որակյալ էժան արագ ապրանքի, իրանք որ գնային նույն ոչ Արա Ասլանյանի մոտ ուտային $100, հաստատ նույն որակը չէին ստանալու, հաստատ։ Դու գնալու են մի հատ ուրիշ, էլի ոչ Արա Ասլանյանի մոտ, էլի $100 տան ու էլի չբավարարվեին պասուցի, էլի։ Հիմա ես հավաքել եմ մեծ բագաժ, լիքը library ունեմ, լիքը, ինչի-ինչի հիմա վրա եմ, էլի շատ էժան, որ ես արդեն նախապատրաստած շատ մեծ բագաժ ունեմ, այսինքն որ գան ասեն, ինձ պետք է մանիկյուրնի սալոնի բան, ես միլիոն անգամ մանիկյուրի սալոնի լոգո արել եմ, ու այն չանցած վերսիաների 80 ֆայլ ունեմ, էլի, ու դրա համար առաջարկում եմ, տեսեք, էսի կա, եթե ուզում եք էժանով պրոսես են սիրուկը հավաքեմ, կտամ ու ձեզ կդզի, որտեղ ես սրա վրա իրականում վախտին լիքը աշխատանք եմ արել։ Իսկ մյուսը, որ
պետք է նոր սկսի, նոր այդ library-ին հավաքի, նոր մտնի թեմա, նոր հասկանա, օй, մանիկյուրի համար սենց-սենց բաներ չի կարելի անել եւ այլն։ Ինքը պարզի կլիենտի հաշվին է մեծ հաշվով զարգանում։ Ճիշտ է, կլիենտը օքեյ, դզեց, գնաց։ Այսինքն իմ կարծիքով ես չեմ բացարձակ չեմ խանգարում։ Արջան, շնորհակալություն, որ հյուր եկար, չմերժեցիր հրավերը։ Հուսով եմ կրկին արդներ կլինի հանդիպելու, ոչ միայն սենց ընդհանրապես քաղաքում, քո հետ միշտ հետաքրքիր է խոսել։ Շնորհակալություն, որ դիտեցիք մեր տենց երկար խոսակցությունը ինչ-որ անհասկանալի թեմաների մասին։